Բամբասանկը պիտի մենք տարանջատենք։ Գիտեք, երբ որ օրինակ խորուրդ տぼղը լսում ապատմությունը, որ մեկը եկել է, չգիտեմ, հարսը իր գիսուրից ախոսում, հարևանն է, մյուս հարևանից ախոսում, գիսուրն է հարսից բողոքում, գալիս է ու դու մասնակից ես բամբասանկին, եթե դու լսում ես որպես բամբասանք ընդտունող ականջ։ Դու մասնակից ես։ Եթե դու լսում ես, որպես խորհրդատու, ոչ թե հալած, որ ասեմ հալածյյուրի պես ընդունում ես ամեն ասածը, որովհետև Աստվածաշունչը հստակ ասում է՝ «Իք քանի դեռ դու երկու կողմին էլ չես լսել Եզրահանգումներ միゃլը»։ Եթե կոնֆլիկտի մի կողմին լսես, բնականաբար ինքը շատ նուրբ ձևով հարթացնում է այն սյուրանկյունները, որ ինքնն է մեгаվոլ և ավելի 6 շտադրված ներկայացնումա դիմացինի թերություններն ու սխալները։ Եվ բամբասանկի այդպեսին է, բամբասանկի մեջ մարդը իրեն արդարացնումա այնյուսին ներկայացնումա որպես վատը։ Ի՞նչ պատնում ամբողջ պատմությունը։ Պատնումա այն տերերը, որտեղ ինքը մեгаվոլ չի որպես խորհրդատու պիտի ուղակի կարողանাক ճիշտ որպես բժիշկ հիվանդին լսել, հասկանալ իր վիճակը, չհավատալ ամեն ասածի, այլ փորձառությունից հասկանալ, որ այս մարդը բաներ գա, որ իր շահի տեսանկյունից է ներկայացնելու, եւ այդ ամենը իմանալով իրան ճիշտ հոգեվոր օգությամբ առաջնորդել, սա բամբասանքին մասնակից լինել չէ։ Բամբասանկին մասնակից լինելու համար մեկ ցույցը դա հետաքրքրասիրությունն է։ Դու հետաքրքրված ես ինչ եղավ, ո՞նց եղավ, դու հավատում ես Բամբասուղի բոլոր ասասներին, եւ դու քո վերաբերմունքը փոխում ես այն մարդու հանդեպ, ումից Բամբասումա տびալ Բամբասո այս ժամանակ մասնակից ես։ Իսկ երբ որ դու ունես բժիշկի կեցվածք, որ եկել է մարդը կոմոդից սիրտնա բացել, բայց դու հասկանում ես, որ ինքը հիվանդա, ոչեվոր առումով, ինքը հիմա բամբասում է, դու բժշկական տեսանկյունից ոչեվոր բժիշկ, որպես լսում ես իր ասածները եւ փորձում ես իրան օգնել, որ եւ հարաբերություններ աշդքի այդ մարդու հետ եւ ճիշտ ոչեվոր Աստվածաշնչյան սկզբունքների հիման վրա հաստատված հոգևոր վերաբերմունք ունենա եւ նաեւ այդ բամբասանքից ազատվի, որ չգնա ամենտեղ պատմի դա, այլ հասկանա, որ ծiroջ առաջ իր ճանապարները շթկելով ինքը իր բնավորության վրա աշխատելով կկարողանա նաեւ աստծոհամար ճանապար բացի մյուսների կյանքում՝ տվյալ մարդու կյանքում իսպամբասմա նաեւ փոփոխություն ներելու համար։ Ահա, կարծում եմ ը մենք բիտի ուրախ դինենք որ պիսի հոգևոր օկնությունը մարդկանց իրականում երբեմն ես որպես հובի լսում եմ մարդկանց բամբասելը որովհետև sıխալ միակողմանի ներկայացնում են եւ արդեն փորձառություն ունեցող մարդը որպես ես ասում եմ իսկ դու ոչ մի sıխալ ճարեցիր այդ կոնֆլիկտի ժամանակ դե ասում եմ իհարկե արեցի ասում եմ բայց ի՞նչ ես պատում գուզես ես երկրորդ կողմին էլ լսեմ հետո հասկանանք Եվ այսպեսի խորդներով մարդուն ասում եմ լավ։ Ցա կանես, կանես, կանես։ Եվ սա, թեև ես սկզբից բամբասանք եի լսում, բայց այդ բամբասանքը ես չէի լսում, որտեվ հետաքրքրված եմ իր կյանքով։ Կամ իր կողմից եմ դառնում, ոչ ես լսում եմ, որ պիսի հնարավորինս շատ տեղեկություն ունենամ մարդուն օգնելու համար։ Սա բամբասանքին մասնակից լինել չի։ Իսկ եթե հետաքրքրված ես, եթե վերաբերմունքը փոխում ես միակողմանի տերեկություն լսելով այն երրորդ አንդի հանդեպումից որ խոսում է սա անշուշտ բամբասանք է